Բոլոր անոնց, որոնք կ'ըսեն՝ «Ո՞ւր էր Աստուած» կամ «Ո՞ւր է Աստուած»։ Այսօր Աստուած ինք կը հարցնէ. «Դուն ո՞ւր ես, ով հայ մարդ։ Ո՞ւր ես, երբ իմ կողմէս քեզի տրուած հայրենիքը, նահատակներուդ արիւնով սրբագործուած հայրենիքը ընտրածներուդ ձեռքով թշնամիին կը յանձնուի։ Ո՞ւր ես, երբ հայրենիքիդ մէջ ես կը ծաղրուիմ։ Ո՞ւր ես, երբ հայրենիքիդ մէջ իմ տունս կը ծաղրուի։ Ո՞ւր ես, երբ հոգիդ ծննդավայրը, քու եկեղեցիդ կը ծաղրուի։ Ո՞ւր ես, երբ հայրենիքիդ մէջ իմ սուրբ պատարագս կը ծաղրուի, իմ խօսքս կը ծաղրուի, իմ աւետարանս կը ծաղրուի։ Ո՞ւր ես, երբ խաչն ու խաչքարերը կը ծաղրուին։ Ո՞ւր ես, երբ հայրենիքիդ մէջ դիւատուներուն թիւը եկեղեցիներուդ թիւէն տասնեակ անգամներ աւելի եղած է։ Ո՞ւր ես, երբ դպրոցներէդ, գիրքերէդ դուրս կը դրուին նահատակներուդ արիւնով գրուած քու ազգիդ պատմութիւնը, եկեղեցիդ պատմութիւնը, հաւատքիդ պատմութիւնը, հայրենիքիդ պատմութիւնը։ Ո՞ւր ես, ով հայ մարդ, ո՞ւր ես»։